Ազգային ժողովի ամբիոնը զավթած անընդհատ ասում են ինքնիշխանություն։ 2021 թվականի ընտրությունները ինքնիշխանության համար են։ Երևանի քաղաքապետի ընտրությունները ինքնիշխանության համար են։ ՀԱՊԿ-ում անդամությունը սառեցնելը մեր ինքնիշխանության համար է։ Ձեթն ու բենզինը թանկացնելը ինքնիշխանության համար են։ Ու ինքնիշխանները 240 կիլոմետր թողել են թշնամին մտնի ու բան չեն անում։ Լավ, հասկացանք, ձեթն ու բենզին թանկացնելով չի լինում։ Մեկ ուրիշ բան էլ արեք։ Հարկ ա, բան ա, էլ ավելի ավելացրեք։ Այսօր կարդացի, Սյունիքի մարզում Շիկահողի արգելոցի տարածքում Ադրբեջանը ներխուժելով 60 հեկտար անտառ է հատել։ Հələ հիշեք, ոնց էին սրանք Իջևանում ջարդ կազմակերպել երկու ծառ կտրելու համար։ Թշնամին 60 հեկտար անտառ է ոչնչացրել։ Սրանք ես ինչով են զբաղված։ Սա ձեր իշխանության դեմքն է։ Ելույթ են ունենում ազգային ժողովի ամբիոնից, նախկիններ, թալան, միլիարդներ, պետության տարածքից թանկ բան չկա, հաշվել եք ինչքան վնաս եք տվել։